Էդի չգիտեի, որ քո ձայնն է։ Ոնց։ Oh my god, որ ես Զգուշացեք, դռները փակվում են։ Հաջորդ կայարանը գործարանային։ Եվ երեք լեզուներով։ Ամենասիրածս բանն էր էդի մետրոյում, որ լսում էի ես։ Բա, էն ծյոծյան ով է, հարցը։ Ծյոծյան ով է, էդի դու ես եղել։ Ուրեմն ես միշտ ասում էի, իմ զենքը իմ ձայնն է, իմ զենքը իմ խոսքն է, ու ոչ ոք չի կարող վերցնել ինձնից դա։ Ես ամենտեղ գործ կունենամ, մեծամտածել էի մի պահ։ Ուրեմն այս վերջերս անընդհատ երբ հիվանդանում էի, Աստված ասեց, աղջիկ ջան, հերիք ա մեծամտանաս, մի հատ նստի տեղդ։ Հիվանդանում էին, երեխեքից էի վերցնում, այդ հիվանդությունը խփում էր ձայնիս։ Ձայնս կտրվում էր։ Ասենք կարող է գրիպ լինել, կարող է, չգիտեմ, ուրիշ բաներ վերցնել, բայց ձայնս չկտրվեր, որովհետև երեխեքը ձայնից չէին կտրվում։ Ինձ խփում ա, տալիս ա ձայնիս, ասում ա նստի տեղդ, որովհետև ես դա էլ կարող եմ վերցնել քեզնից։ Ու ինձ գործեր էր գալիս, որ ես պիտի գովազդներ կարդամ, ասում էի կներեք, էլի չեմ կարա, ձայնս կտրված ա, ու դա մի քանի օր էր տևում։ Ու այդ ինձ նախազգուշացում էր, որ Մերի ջան, հանդարտվիր։ Իմ մոտ էլ ա այդպիսի բաներ եղել։